Եվ հենց ժամանել է այն ժամանակ Հալեպ, Հալեպում պարզվեց, որ բացի մենք խնդիր ունենք, Չէ, մոմակալն եմ շարժում։ Հալեպում պարզվեց, որ բացի վիզայից, որը ես ունեմ, առանձին թույլտվություն ա պետք լուսաբանման համար։ Եվ իմ լավ բարեկամ, լավ ընկեր Ժիրայր Ռեյսյանի հետ, որը Բերիո թեմի առաջնորդի մամուլի քարտուղար, Բերիո թեմի մամուլի քարտուղարն էր, հետո դարձավ մեր պատգամավորը հայկական համայնքի կողմից, ողջունել է Ժիրայրին Ռեյսյան, Բեյրութում ա հիմա, եթե չեմ սխալվում, այն ժամանակ գնացինք իրանց հատուկ ծառայություններից մեկը, որպեսզի այդ թույլտվությունը ինձ տան նկարահանման։ Իրանք այդեմ խառը լիքը ինչ որ հատուկ ծառայություններ ունեն, մեկը չի, երկուսը չի, նույնիսկ երեքը չի։ Այսինքն բացի բանակից մի շարք կառույցներ էին ներգրաված այս ողջ գործընթացի մեջ։ Եվ որ եկանք այդտեղ, իմ տարիքի գեներալ էր, տեղակալն էր այդ հատուկ ծառայության ղեկավարի Հալեպում, իմ տարիքի ու շփոթության աստիճանի ինձ նման արտաքնապես։ Նույնիսկ կարելի էր մտածել, որ մենք ինչ որ հորեղբոր տղաներ ենք, ալավի էր, ու շատ ջերմ ընդունեց, դե Ժիրայրը ներկայացրեց, ասեց մեր խոշորագույն տենց մեդիա ընկերության, այն ժամանակ Պանարմենյան մեդիա գրուպի փոխնախագահն էի, եւ ասեց դե մեր հայրենիքից է եկել ա, որ մեր այս վիճակում տենանք ինչ ա բան, շատ ջերմ ընդունեցին, բայց երևի իմ խաթր չէ ինչքան որ Ժիրայրի, որտեվ մեր համայնքը դե շատ լուրջ դիրքեր ուներ այն ժամանակ, ու ասեց հեսա լրատվության պետին կանչեմ, ձեզ ներկայացնի մենք ոնց ենք աշխատում լրատվամիջոցների հետ։ Ես հասկանում եմ, որ Սիրիան լավագույն օրինակը չի աշխարհում, թե ինչպես է կարելի կառավարել լրատվամիջոցների շարժը պատերազմական իրավիճակում, լավագույնը չի։ Բայց ամենաթարմն էր այդ Դե ամեն դեպքում այն էլ ինչ որ գոնե տեսել էինք էլի, ու ինչ որ օգտակար բաներ անշուշտ մեջը կար։ Եկավ մի հատ իմ զարմանաս ինձ կին, նախ պատին կար քարտեզ, վարչական քարտեզ էր, ռազմական քարտեզ չէր, որում շրջաններն էին Հալեպի եւ մոտակա բնակավայրերը, ասեց դե քանի հոգի ա ձեր նկարանող խումբը, ասեցի գիտես ճիշտն ասած մենակ եմ ես, ցախ նկարանող խումբը մի հոգի ա, ես եմ իմ օպերատորը, պրոդյուսերը, հեղինակը, լրագրողը, չգիտեմ, մնացած ամեն ինչը։ Ու ասեց ավելի հեշտ, ուրեմն ու ներկայացնում է այդ լրատվական պետը, ասում է դե մի խումբ ունենք, փուլ ա ձևավորվում, շաբաթը մենք երկու ուղղությամբ գնում ենք միջազգային լրատվամիջոցների հետ, մեկը դեպի հյուսիս քրդական ստորաբաժանումների հետ, որոնք օպերացիա են իրականացնում հյուսիսում, մեկը հարավ-արևմուտք էր, թե հարավ-արևելք էր, իրանց զորքերի հետ արդեն, երկու սենց խումբ ա, ձեզ կտրամադրենք անհատական պաշտպանական միջոցներ, սաղավարտ, բաճկոն, թարգմանիչ, կուզեք անգլերենի, կուզեք նաև ռուսերենի ունենք թարգմանիչ եւ այլն։ Ասի գիտեք իմ ամենայն հարգանքով, ասի ես ճիշտն ասած մտադիր չեմ ոչ քրդերի հետ տեղ գնամ, ես շատ լավ եմ վերաբերվում ամենայն հարգանքով, ոչ էլ ձեր զորքերի, ես եկել եմ մեր համայնքի դարդին, եկեղեցի ունենք այդտեղ վառվող էլ արդեն Մեյդանում, գնամ այդ հարցերը էլ ինձ դա է հետաքրքիր, ասին չէ դե գիտես, եթե ուրիշ ուղղությամբ ես գնալու, քեզ ոչ սաղավարտ կտանք, ոչ բան չենք կարա, ոչ ուղեկցում, ոչ մի բան, բայց կարամ քեզ իմ այցեքարտը տամ, որտեղ կառավարական ուժերին հանդիպես, իմ այցեքարտը ցույց տու, քո հարցերը կլուծեն, բայց եթե հանկարծ այն կողմի որևէ մի զինյալների հանդիպես, այս այցեքարտը շուտ կեր, որովհետև լուրջ պրոբլեմ ա լինելու, դե ինչ որ տենց արևելյան մոտեցում էր էլ, ինչ որ հայկական տարբերակ էր, դու չես հիշի երևի, բայց Անժելան կարող է հիշի, 90-ականներին տենց Հայաստանում բանի պետավտոտեսչության պետի այցեքարտն էր նույն ֆունկցիան կատարում էլի, որ մոտդ ունենում էր, տենց Նարուշիլովկի տեղ աշխատում էր։ Ես 86 թվին նոր ծնվել եմ, ոնց Դե 5-6 տարեկանում պիտի հիշած լինես էլի, երևի տենց 7-8 միգուցե, չէ, չես հիշում։ Դու մոտավոր այդ տարիքում որ գնացել ես պատերազմ, դա ոչինչ չի նշանակում։ Մի խոսքով, այդ այցեքարտը տվեցին, արտոնագրի տեղ փոստափոսն, ասեց գնա ինչ ուզում ես արա։ Ի դեպ աշխատեց այդ այցեքարտը, միտեղ Սուլեյմանի թաղամասում ռմբակոծության ժամանակ ինձ պատրուլ է բռնեց, տարան իրանց բլոկպոստը, ասեցի ես ինչ մարդն եմ, ես էլ այցեքարտը տվել է այս ինչ ղեկավարը, ասել է որ ասեմ կապ հաստատեք, շուտ տենց տարան, հանգիստ, սուրճ հյուրասիրեցին, բայց այդ ավտոմատները տենց վրաս էին պահել, սուրճը ստիպված խմեցի, որտեվ թող ներեն ինձ բոլոր մեր սիրահայ բարեկամները, այդ սուրճը ես չեմ կարող խմեմ, որտեվ նենց բան, բայց դե ստիպված ամոթի գյորա տենց ժպտելով այդ սուրճը խմել եմ շատ դժվարությամբ։ Մի խոսքով աշխատեց։ Ավտոմատով մարդիկ են գնում սուրճ հյուրասիրում, նավսեք։ Հա, չես կարող չխմես, երբ որ այդ զենքն էլ տենց կիսավրետ են պահում, տենց տարօրինակ նայում են էլի, որ ով էսի, մի խոսքով, բայց ինչն էր հետաքրքիր, որ այդ բաշխումը զոնաներով ըստ էության կար իրանց մոտ ընդունված ձևաչափ,